ողջույն արժանապատիվ հայ մարդիկ! Ես անչափ ուրախ եմ ձեզ բոլորիդ էստեղ տեսնել։ Մենք ապրիլի 25-ին մեկնարկեցինք մեր հանուն հավերժական Հայաստանի քայլերթը Իջևանից։ Հաղթահարել ենք ավելի քան 175 կիլոմետր և այսօր այստեղ ենք, քաղաքային Երևանում, բոլորի հետ միասին։ Արժանապատիվ իջևանցիներ, իմ սիրելի իջևանցիներ, ողջունում եմ ձեզ! Ինձ հետ միասին արժանապատիվ իջևանցիները ոտքի էին կանգնել և ինձ համար պատիվ էր նման հայ մարդկանց հետ կտրել անցնել ավելի քան 175 կիլոմետր մեր գեղատեսիլ հայրենիքի 3 մարզեր հաղթահարել, անցնել, հասնել քաղաքամայր Երևանին, հասնել մեր հայրենիքի սիրտ, ձեզ տեղեկացնելու համար, որ մենք հայրենիք չունենք թուրքին տալու! Մենք մանդատ չենք տվել կոլաբորացիոնիստների համցախմբին հայրենավաճառությամբ զբաղվելու! Մենք ասում ենք ոչ թուրքին, ադրբեջանցուն և թուրքը հպատակ դեֆակտո իշխանությունների հայկական! Ասում ենք այո հավերժական Հայաստանին, ասում ենք ոչ մակահայաստանին և մահվան ու անարժանապատիվ գահավիժման խորհրդանիշ, պարտության խորհրդանիշ կոլաբորացիոնիստներին մնացել են հաշվառ